Խնդրեմ Վահե Մակարյան, կարճ շատ հարցը, մեր ժամանակը սպառվում է։ Խնդրեմ Սյուզի ջան, դուք ինձ ոնց որ հարց եք ուզում տալ։ Ոչ, դուք ինձ հարցեր եք ուզում տալ։ Ես ցամ հետո, հա, պարոն Անտոնյան, եթե Խնդրեմ։ Ես երկու հարց ունեմ, մեկ ուղված Տիկին Տիգրանյանին, մյուսը պարոն Անտոնյանին, երևի խնայելու համար ժամանակը միաժամանակ չստեմ։ Տիկին Տիգրանյան, ես հիշում եմ, որ դուք ժամանակին մարդու իրավունքների, խոսքի ազատության, ժողովրդավարության արժեքների ջատակով եք եւ պայքարում եք դրանց ուղղությամբ։ Այսօր իշխանական խմբակցության պատգամավոր եք։ Կարող եք ասել, ինչով է բացատրում իշխանության այն վարկագիծը, երբ կառավարության շենքի մոտ կամ որևէ այլ վայրում մի քանի հոգանոց ակցիա են անում ինչ-որ թեմայով, երիտասարդները, օրինակ խոսքը երեկվա դաշնակցության երիտասարդների մասի ակցիայի մասին է, եւ նրանց բերման են ենթարկում, թույլ չեն տալիս ակցիա անել, պատճառաբանությունը, եթե չեմ սխալվում, ռուպերով ակցիա անելն էր։ Դուք ռուպերով եք, չէ՞, ակցիա անում, երբ իշխանապողությունը եք իրականացնում 18 թվականին, ռուպերով ակցիա անել այլևս չի կարելի Հայաստանում։ Եվ նկատել եք, որ վերջին 3 տարում ձեր իշխանության օրոք ընդհանրապես խոսքի ազատության սահմանը էականորեն կրճատվել է, ով բերանը բացում է, մուրճով գլխին են տալիս։ Եվ պարոն Թունյան, զուգահեռ իմ ձեզել ձեզ ուղված հարցնել են չեսնեմ, դուք որպես տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ, օրինակ հաճախ եք առիթ ունենում կադաստրային, հա՞, նախկին նախագահ, այո, անդամ, հաճախ եք առիթ ունենում քննարկելու, օրինակ, կադաստրային արժեքի հետ կապված հարցեր, կադաստրին վերաբերող օրենքներ եւ այլն, վերջերս կարծեմ նման քննարկում կար ձեր հանձնաժողովում։ Ինչ եք կարծում, կարելի է հայրենիքի սահմանները, հայրենիքի քաղաքները կադաստրային արժեքով, շենք շինություններով գնահատել եւ համարել, օրինակ, ինչպես ձեր թիմի ղեկավարներ ընդում, եթե ենթադրենք Շուշիում բնակելի շենք չի կառուցվել, ուրեմն այն դա կարելի է հանձնել, ոչինչ, կամ հիմա բազմաթիվ քաղաքներում, օրինակ իմ քաղաքում Չարենցավանում բնակելի շենք կարծես թե չի կառուցվել, որովհետև բնակֆոնդի խնդիր չունենք, օրինակ կարող է հանձնել Չարենցավանը, որովհետև բնակելի շենք չի կառուցվել։ Ձեզ համար հայրենիքը կադաստրային արժեք է, ինչպես Նիկոլ Փաշինյանի դեպքում, ինչպես հասկանում եք, թե մի քիչ այլ պատկերացումներ ունեք հայրենիքի հանդեպ, հուսով եմ այլ, որովհետև դուք ԿՊ-ի անդամ չեք։ Շնորհակալություն։ Ես սկսեմ ձեր հարցի պատասխանից վերաբերող մարդու իրավունքներ, խոսքի ազատություն եւ այլն։ Իհարկե ձեր հարցադրումների մեջ ավելի շատ պնդումներ են եւ ձեր տեսակետն եք դնում, քան թե նրա տեսակետն եք ուզում իմանալ, զուգահեռ չխոսենք։ Նրա տեսակետն եք ուզում իմանալ, ո՞նց է տալիս։ Նախ, երբ որ ասում եք վերջին 3 տարում խոսքի ով բերանը բացում է մուրճով հարվածում եք, վերջին 3 տարում մեր ձեռքին մուրճ չի եղել, մի քիչ ժամկետները շփոթում եք մուրճի հետ կապված։ Ահա թույլ տվեք, որպեսզի չկա եւ ինձ զուգահեռ խնդրում եմ չխոսեք, ես ձեզ լուր լսում էի։ Ինչ վերաբերում է ակցիաներին, ակցիաները դուք ինձանից լավ գիտեք, հավաքների ազատության մասին օրենքի համաձայն լինում են արտոնված, այսինքն իրազեկում են թիմին կամ լինում են չարտոնված առանց իրազեկման։ Ես ձեր նշված դեպքի ծանոթ չեմ եւ դեպքի հանգամանքներին տեղյակ չեմ։ Լրագրողի տված ինֆորմացիայով եզրահանգում չեմ անի, թե հատկապես ինչի պատճառով են ակցիանողները բերման ենթարկվել, ենթադրում եմ, որ բերման ենթարկելու համար ունենում են հիմքեր։ Իսկ մենք ակցիաներ արել ենք ոչ միայն ռուպերներով, արել ենք վատմաներով, արել ենք շապիկներով, տարբեր ակցիաների տարբեր ձևեր կան, երբ որ դու ակցիան անում ես օրենքի շրջանակում եւ իրազեկումը ապահովելով։ Ձեր նշած դեպքի հետ կապված որևէ փաստական տվյալներ չեմ տիրապետում, հետեւաբար ես եզրահանգումներ անում եմ միայն փաստերի հիման վրա, որքանով իրավաչափ է եղել ակցիան, ուրեմն չթույլատրելը կամ խափանելը կամ բերման ենթարկելը։ Ես կարծում եմ, որ դրա համար իրավապահ մարմինները ունեցել են բավարար հիմքեր։ Հայրենիքը կադաստրային արժեքներով են չափում, բնականաբար ոչ, ու որևէ մեկը նման պնդում չի արել ու նման պատկերացում չունի հայրենիքի մասին։ Պարզապես պետք է նկատի ունենալ, որ հայրենիքը միայն ելույթներով, կենացներով չեն սիրում, ու հայրենիքը սիրելը արտահայտում է նաև այդ հայրենիքը ավելի բարեկեցիկ դարձնելով, ինչը չափվում է որոշակի ցուցանիշներով, այդ թվում նաև ներդրումների չափերով, կադաստրային արժեքներով ձեր նշած եւ այլն։ Չարենցավանը հանձնելու մասին բնականաբար մեկնաբանություն չունեմ։ Խոսքի ազատության հետ կապված չեմ կիսում ձեր կարծիքը, որովհետեւ այն խոսքի ազատության մակարդակը, որ այս պահին կա, կարծում եմ, որը մեկը չի վիճարկի, որ լրագրողները այսպիսի խոսքի ազատության մակարդակ, չեմ հիշում, երբ ունեցած կլինեն, որովհետև Վահե զուգահեռ մի խոսեք, խնդրում եմ։ Ես չեմ հիշում այսպիսի մակարդակ, երբ լրագրողները իրենք
ամենավերջին վիրավորական արտահայտությունները անեն պատգամավորների հարցերին, հետո գան այդ պատգամավորների հետ նորմալ հարցազրույցանան, հետո գնան էլի նույն պատգամավորների հարցերին վիրավորական արտահայտություն։ Ես այդպիսի խոսքի ազատության մակարդակ չեմ հիշում։ Մեկ էլ քանի որ այդ առումով հարց չտվեց Freedom House-ը իր հերթին, ես ասնեմ, թե որպես ներկայիս պատգամավոր, եւ մեկ էլ քանի որ հարց չհնչեց այդ մասին, ես մեկ րոպեի ընթացքում մեր այս ազգային ժողովի հարցերն էլ անդրադառնամ, հա։ Տեսեք, 3 թե 3 չառաջ օրը ձեր գործընկերներից մեկը նշել էր, որ ընդամենը 7 նախագիծ է ազգային ժողովի օրակարգում, սա նշանակում է հանձնաժողովները պարապուրդի են մատնված եւ չեն աշխատում, ազգային ժողովը իր գործունեությունը չի ծավալում։ Ուզում եմ ասել, որ նախ ազգային ժողովը, երբ լուծարվում է ու նոր ազգային ժողով է գալիս, բոլոր օրենսդրական նախաձեռնությունները սկսում են զրոյից, որի համար կա ժամկետ, որի ընթացքում առաջարկներ են ներկայացնում, եւ ուզում եմ մի հետաքրքիր թիվ ասել. Այս պահին օրակարգում չընդգրկված ազգային ժողովում կուտակված, այսինքն որին ժամկետին են սպասում, 48 նախագիծ կա, այդ 48 նախագծերից մեկը Հայաստան Դաշինքինց է, մյուսը պատիվ ունեմ խմբակցությունից Թագուի Թոմասյանինն է, 4-ը քաղաք պայմանագիր խմբակցությանն է, մնացածը կառավարության նախագծերն են։ Ամբողջությամբ ընդունվել է 4 նախագիծ, օրակարգում այժմ էլ 5-ը նախագիծ կա։ Ուզում եմ ասել, օգոստոսի 2-ից մինչև այսօր մեր հարգարժան ընդդիմադիր գործընկերները, որոնք ամեն պահի հարմար առիթով խոսում են խնդիրների մասին, այս պայմանությամբ ներկայացրել են ընդամենը 2 օրենսդրական նախագիծ։ Կներեք, ժամանակը սպառված է։ Մի վարկյան ես մի ռեպլիկի կարգով բան ասեմ, պարոն Մակարյան, ասում եք, ով բերանը բացում է, մուրճով տալիս են գլխին, դուք ձեր բերանը շատ հաճախ եք բացում եւ շատ հաճախ այնտեղից վիրավորանքներ են դուրս գալիս, բայց ես ձեր գլխին մուրճի հետքեր չեմ տեսնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։